Այսօր ես խոսել եմ տասանորդից։ Ու գիտեք, քարոզս գիտեք ոնց եմ վերնագրել, որ ասում ասում շատերի հոգուն պաղ ջուր, հա, հայերի ասած, այսպես եմ վերնագրել քարոզս, էլ տասանորդ չեմ տալու, հա, ու լիքը մարդիկ կարող ամտքում ասեն, ամեն, ես ինչ լավ էր, ես էլ անցանք, քարոզ ես ենց եմ վերնագրել, էլ տասանորդ չեմ տալու։ Եվ սուզում եմ բացենք իրար այդ ծննդոս 14-րդ գլուխը։ Եվ Սաղեմի թագավոր Մելքիսեդեկը հաց և գինի դուրս բերեց։ Եվ նա բարձրալ Աստծո քահանա էր։ Եվ նա օրհնեց նրան և ասեց. «Օրհնյալ լինի Աբրահամը երկնքի երկրի առաջ բարձրալ Աստծուց»։ Գրված է, երբ որ վերադառնում էր Սաղեմի թագավորը, ով որ բարձրալ Աստծո քահանա էր։ Գիտեք ինչ բերեց, գրած է, գինի և հաց բերեց Աբրահամին։ Ոչ թե խորովածով դիմավորեց, հա, հաց և գինի բերեց, ծանոթ հա քեզ, հաց ու գինի, հա, հաղորդություն, գրվածա Մելքիսեդեկը, Սաղեմի թագավորը, հաց և գինի բերեց, Աբրահամին օրհնեց, մի ուրիշ տեղ ասում է, որ նվազը ավելի բարձրից է օրհնվում, այսինքն ինքը ավելի հոգևոր մեծ դիրք ուներ, քան թե Աբրահամը, ինքը օրհնեց Աբրահամին, ու ինչ տեղի ունեցավ, Եվ օրհնեց, ու ասեց, օրհնյալ լինի Աբրահամը երկնքի երկրի առաջ բարձրալ Աստծուց, և օրհնյալ լինի բարձրալ Աստված, որ թշնամիներդ քո ձեռքը մատնեց։ Եվ նա ամենից տասանորդ տվեց նրան։ Գրված է, երբ որ Մելքիսեդեկը դիմավորեց հացով ու գինիով, օրհնեց Աբրահամին, և Աբրահամը ամեն ինչից տասանորդ տվեց նրան։ Իրա բոլոր ավարից, որ արել էր, տասանորդ հատկացրեց նրան։ Խեվտացի 27-րդ գլխում գիտես ինչ է գրված, 30 խոսքում, ասում է, բոլոր տասանորդը սուրբ է, որովհետև Աստծուն է։ Բոլոր տասանորդը սուրբ է, որովհետև Աստծուն է։ Այն ինչ, որ Աստծուն է սիրելիս, դա սուրբ է։ Մի ուրիշ տեղ ավելի խորն է գնում, երկրորդ օրինացում գիտեք ինչ ասում, պատվիրելուց, ասում է, երբ որ գա տասանորդը տալու ժամանակը, տասանորդը տնից կհանես, հետո կկանգնես իմ առաջ, Աստված է պատվիրում, ասում է, կկանգնես իմ առաջ ու կասես, սուրբ բաները տնից ես հանեցի, տուն ես չպահեցի, սուրբ բաները տնից ես հանեցի, ու ավելին գիտեք ինչ ասում, շարունակում ասում է, նրանից չօգտագործեցի մեռելի վրա։ Գիտեք էդ ինչ է նշանակում։ Այն ամենածայրահեղ վատ վիճակում էի, տունը սուք էր, գումար չկար, մենակ տասանորդն էր, բայց ձեռ չտվեցի։ Ասում է, նրանից անգամ մեռելի վրա չօգտագործեցի, ոչ մի սխալ ձևով չօգտագործեցի, սուրբ բաները տնից դուրս հանեցի։ Աստված ասում է, այ երբ որ կկանգնես տենց կասես, այն ժամանակ կլսնեմ քեզ օրհնությունով։ Կարդա երկրորդ օրինացը։ Ասում է, երբ որ կկանգնես, կասես, Տեր Աստված, ըհը, ամբողջ տասանորդը տնեցես սուրբ բաներ, հանեցի դուրս, հանել եմ։ Անգամ այն ամենանեղ պահից չեմ կպել։ Ա, դե գիտեք, ախր տասանորդը թողել էի տունը, բայց չես պատկերացնում, շտապ ախպերը զանգի տեսեց, խնդիր կա, կարաս ինձ օգնես, չկարացա դիմանայի, տվեցի։ Ասում է, անգամ մեռելի վրա չծախսեցի դա։ Եվ որ մոտը սուք էր ու պիտի պատարակ տայի, դրա վրա էլ տասանորդին չկպա։ Եվ որ այդքանը կանես ասում է, կկանգնես արդեն եմ, որ սենց ասում է, համարցակ իմ առաջ կկանգնես, կասես, սուրբ բաները տնից ես հանել եմ, դե օրհնի։ Սուրբ բաները տնից ես հանել եմ, դե օրհնի։ Հա՞, գիտես, ինչի համար եմ սա ասում, հիմա մի տարօրինակ մոդա է դարել, այսպես ասեմ, նորաձևություն է դարել։ Մարդիկ մնում, մեկ էլ ասում են, էլ տասանորդ չեմ տալու, էլ տասանորդ չեմ տալու։ Գիտես, բոլոր նրանց, ովքեր որ ասում են, էլ տասանորդ չեմ տալու, ես խորհուրդ կտամ, ուշադիր կարդան Եբրայեցիս 7-րդ գլուխը, ամբողջ գլուխը, ուշադիր կարդան, մի անգամ կարդան, եթե չի հասկանում, մի անգամ էլ կարդա, եթե երկրորդ անգամ էլ չհասկացավ, մի հատ շատ լավ խորհուրդ ունեմ, կարա զանգես ինձ, ես ասեմ ինչ անի, ու գիտես ինչ եմ ասելու անես, ասելու մի անգամ էլ կարդաս։
Այնքան մինչև հասկանաս ինչ է գրած այնտեղ։ Եբրայեցիս 7-րդ գլուխը։ Էլ 10-որ չեմ տալու, հոգնել եմ, էլ 10-որ չեմ ուզում տամ։ Էդի հին ուխտում էր, էդի օրենք էր։ Գիտես, առաջի ահազանգը, որ մարդը եկեղեցուց գնալու է, դա ինչն է։ Երբ որ ասում է, 10-որ չեմ տալու։ Կապ չունի ինչից է նեղացել ինքը։ Կապ չունի ինչ խնդիր ունի ինքը, ինչ որ մեկը կարող է կողքինը իրան վիրավորել է։ Պրոստը կողքինը ոչ էլ վիրավորել է, կող անցնելուց ուղակի շարքով ոտքն է տրորը։ Էլ 10-որ չեմ տալու։ Սա առաջի ահազանգն է։ Հետո գիտես ինչ անում, հետո մանում է գալիս եկեղեցի գտնի, որտեղ որ ասում են, արեք մեր մոտ, մենք 10-որ չենք հավաքում, մենք զոհաբերություն չենք հավաքում։ Մեր մոտ շնորհքի ժամանակաշրջանը։ Գիտես Աստծուն 10-որ չտալը շնորհք չի, անշնորհքություն է։ Պետք է անշնորհքություն, այդ շնորհք չկա։ Արեք մեր մոտ ամեն ինչ շնորհքի տակ է։ Պետք չի զոհաբերություն չենք հավաքում, 10-որ չենք ուզում։ Ինչ ուզում ես արա, մենք շնորհքի տակ ենք։ Մանեն գալու գտնում են այդպիսի եկեղեցիներ, որտեղ որ առաջի հայացքից ասում են արի, մենակ մեր մոտ արի, մենք 10-որ չենք հավաքում։ Հավատա ինձ, Աստվածաշունչ ասում է, 10-որդը սուրբ է։ Մենք ունիկալ ենք։ Մեր մոտ հատուկ ներկայությունն է Աստծո, եկեք։ Մեր մոտ 10-որդ չկա, մեր մոտ զոհաբերություն չկա, եկեք մեր մոտ։ Գիտես, չկա աշխարհում ունիկալ եկեղեցի։ Խորհուրդ կտամ բոլորին, փախի են եկեղեցուց, որտեղ ասում են մենք ունիկալ ենք։ Փախի այդ եկեղեցուց։ Եթե մի եկեղեցի կանգնում ասում է, ես ունիկալ եմ, դա աշխարհի ամենաշեղված աղանդն է։ Գիտես ինչի՞։ Որովհետև եկեղեցին չի կարա ունիկալ լինի։ Եկեղեցին Աստծու մարմնի մեջ մի մասնիկ է, մի մասն է։ Հա, ոչ մի եկեղեցի ինքը իրանով չի կարա ունիկալ լինի։ Իմ ձեռքը չի կարա, չի ասի, ես ունիկալ եմ։ Նա իմ մյուս ձեռքից ասի, գիտես, ես ունիկալ եմ։ Չէ, մարմնի ոչ մի մասնիկը ունիկալ չէ իրենից։ Ունիկալ է, գիտես, ով է մարմնի մեջ։ Ունիկալ մենակ Արունն է, որ կյանք է տալի մարմնին։ Այ ունիկալ Արունն է։ Հա, ուրիշ ունիկալ բան չկա։ Եկեղեցիները բոլորը իրար հետ Աստծո մարմին են, ոչ մի առանձին ունիկալ եկեղեցի չկա։ Չկա այնպես եկեղեցի, որ ասես, ինքը յուրահատուկ է։ Իրանք բոլորը մի պայմանով կյանք ունեն, երբ որ իրանց մեջով Արունն է ֆռում։ Երբ որ Սուրբ Հոգին շարժվում է իրանց մեջով, ու Սուրբ Հոգին մի տեղ ունիկալ չի, մի ուրիշ տեղ ես իմ ոնց։ Նույն Արունը ֆռում է այսինքն։ Հա, Արունն է ունիկալ, կյանքը Արունի մեջ է, ոչ թե մարմնի։ Դրա համար Աստված, երբ որ պատվիրում էր, ասում էր, մարմինը իր Արունով չուտեք։ Երբ որ կենթանի ես մորթում, մորթի Արունը թափի հողի մեջ։ Ու շարունակում ասում է, որովհետև կյանքը Արունի մեջ է։ Ուրիշ խոսքերով ասած, մի քիչ հարգեք իմ աշխատանքը, կյանքը մի կերեք։ Հա, ունիկալ մենակ կյանքն է։ Ունիկալ մենակ Սուրբ Հոգին է եկեղեցում, ոչ մի ունիկալ եկեղեցի չկա։ Չկա այդպիսի եկեղեցի, եթե ես մի օր կանգնեմ ստեղից կասեմ, մենք ուրիշ ենք, գնա այս եկեղեցուց, սիրելիս, հավատա ինձ։ Եթե ես կանգնեմ կասեմ, մեր մոտ հատուկ օծություն է, մեր մոտ հատուկ է, լրիվ ուրիշտեղ սենց բան չկա, փախի ստեղից, եթե տենց բան կասեմ։ Հենց նույն օրը վերկաց ու փախի, մի սպասի շարունակությունը խոսամ։ Որովհետև ունիկալ մենակ Սուրբ Հոգին է, որը նույնն է երեք այսօր հավետյան բոլոր եկեղեցիներում։ Ամեն։ Փառք Տիրոջը։ Բայց վերադառնանք մեր 10-որդին։ Գիտես ինչ ասում Մաղաքիա 3-րդ գլուխը։ Շատ ենք մենք կարդացել, շատ ենք լսել, շատ ենք այդ մասին խոսացել, բայց մի անգամ էլ կկարդամ։ Մաղաքիա 3-րդ գլուխ ասում է 7-րդ խոսքից։ Ուզում ես չէ օժնված լնես, ուզում ես հարուստ լնես, ուզում ես առաջ գնաս, ուզում ես գումարները տանես կիտակ չլնեն, ուզում ես Սատանան չկարանա մոտենա քո գումարներին։ Գիտես ինչա գրած Մաղաքիա 3-րդ գլխում։ Ձեր հայրերի օրերից ի վեր խոտորել եք իմ պատվիրաններից եւ նրանք չեք պահում։ Հետ դարձեք դեպի ինձ եւ ես կդառնամ դեպի ձեզ, ասում է Տերը։ Բայց դուք ասում եք, ինչու՞ հետ դառնանք։ Միթե մարդ Աստված կխափի, որ դուք ինձ խափում եք։ Բայց դուք ասում եք, ի՞նչ բան ու մենք խափում։ 10-որդում եւ ընծայում։ Ես Աստված ասում։ Անեսքով դուք անեծված եք, որովհետեւ դուք ինձ խափում եք բոլոր ազգդ։ Բոլոր 10-որդը տարեք գանձատուն, որ իմ տանը պաշար լինի։ Եվ ինձ մի հատ փորձեք սրանով, ասում է Տերը, թե արդյոք չեմ բացի ձեր համար երկնքի պատուհանները եւ օրհնություն թափեմ ձեր համար, մինչեւ որ նրա համար տեղ չլինի։ Եվ ես պիտի կշտամբեմ ձեր համար ուտողին, որ նա չապականի ձեր համար երկրի արդյունքը, եւ ձեր համար անպուտեղ չլինի որդ այգում, ասում է Զորաս Տերը։ Եվ շատ կարեւոր խոսք է 12-ը։ Եվ ձեզ պիտի երանեն բոլոր ազգերը։
Եվ ձեզ պիտի երանեն բոլոր ազգերը։ Գիտեք ինչ ասում։ Ասում եմ, լսեք, 10-րդը բերեք ու ինձ փորձեք։ Առաջինը երկինքը կբացեմ, այնքան կլսնեմ, էլ տեղ չլինի ձեր մոտ։ Երկրորդը ասում է, կարքելեմ ուտողին։ Ուտողը գիտես որն է, այն որ հենց աշխատավարձը ստանում ես, երկու օրից էլ չկա ու չես էլ հասկանում ուր կորավ։ Այդ է ուտողը։ Եվ որ չես հասկանում ոնց ծախսեցիր, որտեվ 10-րդը մոռացել ես հանես։ Ասում է, ես կկշտամբեմ ուտողին, որ չուտի քո բերքը, որ օրհնված լինի քո բերքը։ Իսկ երրորդը շատ կարևոր մի բան է ասում։ Ասում է, քեզ կերանեն ազգերը։ Դու պատկերացնում ես, դու քայլում ես Մոսկվայով ու 15 հանրապետության ներկայացուցիչները կողքով անցնելուց քեզ ասում են, երանի ես մարդուն։ Երանի ես մարդուն։ Ասում է, քեզ կերանեն ազգերը։ Ազգերը, ոչ թե հարևաններդ մենակ, երբ որ մեքենատ կտեսնեն, հա։ Ասում է, քեզ կերանեն ազգերը։ Հա, 10-րդ տալու մեջ օրհնություն կա։ Գիտես խի մարդիկ 10-րդ չեն տալի հիմնականում։ Ժլատությամբ բռնված են։ Ժլատություն է դա 10-րդ չտալը։ Իմ համար մի քիչ դժվար է, գիտեք, մեր եկեղեցում խոսալ, ուրիշ եկեղեցում ես մի քիչ ավելի չոր եմ այս մասին խոսում։ Գիտեք, ստեղ մի քիչ դժվար է ինձ խոսալը, բայց հավատա ինձ, դա մեր օրհնության առաջի ճանապարհն է։ Ու ժլատությունն է, որ պահում է որոշ մարդկանց, որ 10-րդ չեն տալի։ Այն մարդիկ, գիտես, եթե հիմա եկեղեցում հայտարարենք, ասենք, ով ինչ աշխատավարձ է ստանում, ներկայացրեք ձեր աշխատավարձի չափը, ընդհանրը չափը, եւ եկեղեցին ձեր աշխատավարձի չափի 10%-ով ձեզ 10-րդ է տալու։ Գիտես, առաջինը այդ մարդիկ կբերեն աշխատավարձը կներկայացնեն, ովքեր որ ասում են, էլ 10-րդ չեմ տալու։ Առաջին իրանք կբերեն։ Հա, գիտես, մենք մեզ սովորացնում ենք եկեղեցուց վերցնելու, մինչև որ հասկանանք, որ պետք է տանք։ Մեր ժամանակը, շուրթերը, օրհնությունը, մենք պետք է տանք եկեղեցուն։ Գիտես ինչի, երբ որ դու եկեղեցուն տալիս ես, երկնքից էլ ստանում ես։ Ում ուզում ես այս աշխարհում տուր, հա, ում ուզում ես տուր, ամենաշատը իրանից ես ստանալու։ Բայց որ Աստծուն ես տալի, Աստծուց ես ստանում։ Աշխարհում չկա մեկը, որ կարանա քեզ Աստծուն նման օրհնել։ Չկա նենց մարդ էս աշխարհում, որ կարանա քո համար նենց դռներ բացի, ոնց որ Աստված կարա բացի։ Հա, էլ 10-րդ չեմ տալու։ Վերջ, 10-րդը հինուխտ էր, 10-րդը օրենք էր։ Չեմ ուզում մտնեմ հինուխտի մեջ, ես նոր ուխտի քրիստոնյա եմ։ Էլ 10-րդ չեմ տալու եւ վերջ։ Ղուկաս 11 42 խոսք։ Հիսուսի խոսքերն է, բայց վայ ձեզ փարիսեցիներիդ, որ անանուխի եւ փեգինայի եւ ամեն բանջարի 10-րդ եք տալի եւ Աստծո իրավունքը եւ սերը ձանց եք անում, այս պետք էր անել եւ նրանք չթողնել։ Հիսուսն ասում է, համ սայր պետք անել, համ 10-րդ է պետք տալ, համ էլ իրավունքն է պետք պահել։ Եբրայցից 7-րդ գլխում հիշում ես, ես ասեցի, եթե խնդիր ունես 10-րդ տալու այդ կարթա այդ գլուխը։ Եբրայցից 7-րդ գլխում գիտես ինչ է գրված։ Եբրայցից 7-ի 8-ում։ Եվ այստեղ 10-րդը մահկանացու մարդիկ են վերցնում, բայց այնտեղ նա որ վկայվեց, թե կենթանի է։ Սա գիտես ինչ է նշանակում։ Հեղինակն ասում է, ստեղ, երբ որ դու 10-րդ ես տալի, մահկանացու մարդիկ են վերցնում, բայց երկնքում Հիսուսն է վերցնում։ Այսինքն, երբ որ դու 10-րդը տալիս ես եկեղեցում, շատ կարևոր բան եմ ուզում ասեմ։ 10-րդը եկեղեցունը չի, 10-րդը հովիվինը չի, 10-րդը չգիտեմ ինչ որ մեկինը չի, 10-րդը Հիսուսինն է սիրելիս։ Հա, 10-րդը Հիսուսինն է։ Ասում է, այստեղ դու մահկանացու մարդկանց ես տալի 10-րդդ, բայց այնտեղ Հիսուսն է վերցնում։ Այս շատ կարևոր է մենք հասկանանք։ Մենք պետք է հասկանանք մի բան, 10-րդը իմը չի, Սուրբ է, ու Սուրբ բանը պետք է տնից հանեմ։ Ու այդ պատկանում է Հիսուսին։ Ու ես չեմ որոշում։ Գիտես, այնքան մարդիկ կան եկեղեցիներում, ասում է, ես որոշում եմ, իմ 10-րդը որոշել եմ տամ, ես ինչ եղբորը խեղճ ապրում։ Որոշել եմ իրան տամ, կամ որոշել եմ ես ինչ մարդուն լավություն անեմ, որոշել եմ ինչ եկեղեցուն ուղարկեմ, այն անգամ գնացի այնքան խեղճ վիճակ էր մոտները։ Գիտես, 10-րդը Աստծուննա, քոնը չի, որ որոշես ինչ ես անում։ Քո զոհաբերության հաշվին ինչ ուզում ես արա, ոչ մեկ քեզ չի պահում։ Բայց 10-րդը տիրոջ է պատկանում, 10-րդը պիտի բերես տիրոջ տուն։ Պիտի բերես եկեղեցի, դու կասես, բա որ եկեղեցի տանեմ։ Այն եկեղեցի, որտեղ ծնվում ես, 10-րդ տանում ես այնտեղ։ Այն եկեղեցի, որտեղ դու Աստծո խոսք ես տանում, 10-րդ ընդ ես տանում։
Բա եթե ոչ մի տեղից խոշ չեմ ստանում, ի՞նչ անեմ։ Դա ի՞նչ անեմ, օրինակ շատ մարդիկ կան, տունը նստած է, ի՞նչ անի այդ մարդը։ Ոչ մի տեղից խոշ չի ստանում, տասանորդն էլ կա, Աստծո խոսքն ասում է, սուրբ բաները տնից հանեք։ Գիտես ինչ է պետք անել, սուրբ բանը տնից հանել է պետք։ Եթե ոչ մի եկեղեցի անգամ չես գնում, եթե անգամ ոչ մի եկեղեցի չես գնում, հենց տասանորդը, հենց եկամուտի, տասանորդը եկամուտի 10%-ն է, քո բոլոր եկամուտների 10%-ը, ոչ թե ինչ գումարներ ունենում ես, այլ գումարի եկամուտի, ինչքան ունես, դրա 10%-ն է։ Ու երբ որ այդ 10%-ը ձեռը տա ու չես իմանում, լավ, ոչ մի եկեղեցի չեմ գնում, բա ի՞նչ անեմ։ Դու սարի տնից, տասանորդը ձեռդ, սուրբ բանը տնից հանի, վազելով, վազելով, ձեր թաղամասում գտի ցանկացած եկեղեցի, կլնի առաքելական, կլնի կաթոլիկ, կլնի ուղափար, կլնի բողոքական, կլնի մեր եկեղեցին, կլնի ուրիշի եկեղեցին, կապ չունի, ցանկացած եկեղեցի, դուրը բաց, քցի զոհաբերության դուրի մեջ դուսարի, տնից է դուրս հանի, հա, դուրս հանի, վեր տիրոջ առաջ, քցի տիրոջ առաջ, մնացածը տերեկանի, քո գործը չի, ոնց կծախսեն, ինչ կանեն, դու Հիսուսին ես տալի, հիշի, միշտ տասնորդը Հիսուսին ես տալի, Հիսուսի թե պատասխան ես ստանալու, հա, բայց սուրբ բանը պետք է տնից էդ հանես, այնքան կարևոր ասա, սիրելիս, մենք ուզում ենք օրհնված լինենք, բարգավաճենք, բայց հասարակ պրինցիպ կա, որ չենք ուզում պահենք, սուրբ բաները տնից էդ հանի։ Մի անգամ ես գումար էի ստացել, հենց գումարը ստացանք ու մի ոնց որ տասանորդ է զոհաբերությունը առանձնացրեցի, մնացած գումարը դրեցի գրպանս ու դուսեկանք մանգալու Աննայի հետ, գիտեք, ձմեր էր, այնքան սիրուն ձանը, ձնա ոնց են ասում, փաթիլներ էր թափվում, սենց մեծ-մեծ, Կոմիտաս փողոցը միանգամից փակվել էր, մի քանի րոպեն մեկ մի հատ մեքենա էր անցնում, որովհետև բարձր, բայց այնքան հաճելի եղանակ էր, սենց բարձր դունա ձունա դրել ու մեծ փաթիլներ ա, մենք երկուսով ման ենք գալիս, ուզում էինք Կոմիտաս անցնենք, ես սահեցի ընկա, որ ընկա ձեռքը սենց դուս հանեցի, որ պաշտպանվեմ ու դու մի ասա, այդ գրպանում ես էր ամբողջ գումարը, սենց թափվես դուս այդ գումարը, սկսեցի հավաքելը, վարկյաներով ձուն ա գալի, պատկերացրու, ինչ հավաքվեց, հավաքվեց, գնացինք, մեկ էլ մի երկու փողոց անցել ենք Սուրբ Հոգին ներսից, մի հատ գումարը հաշվի, նոր եմ հաշվել, տասանորդը զոհաբերություն հանել, դրել եմ, եկել եմ, գիտեմ ինչքան պիտի լինի գրպանում ես, հաշվում եմ, տեսնեմ 2500-ով չկա, ասի Աննա ջան, պիտի հետ գնանք, ես նոր եմ, հենց նոր եմ տասանորդ հանել, սատանան իրավունքի կպնի իմ գումարներին, ես արգելում եմ, հարցը այդ գումարի մեջ չի, պիտի հետ գնանք, այդ գումարը պիտի լինի, շուռ եկանք, որ հետ գնանք, Աննան սկսեց ծիծաղելը, պարզվեց մի հատ ստեղ էր կպած, ասեցի այն մեկնել են գտնելու, գնացել են, գիտեք, ձուն ա գալիս արագ, ֆրացել ենք, հետ ենք եկել Կոմիտասի վրա, պատկերացնում եք երկու հոգի Կոմիտաս փողոցի վրա, ոչ թե Մայթում, ընկած գումար են ման գալիս, ստեղ, մեկ էլ մի 50-100 մետր վերև մի հատ տղա եկավ, սենց փողոցի մեջ տեղ, այսենց կանգնեց, այսենց կռացավ, սենց վերցեց ու կանգնեց այսենց, չի շարժում, սենց նայմա ու կանգնեց ա, ես հասկացա արդեն ինչ ա գտել ինքը, գնացի իրան մոտիկ, սենց ձեռքից վերցեց, ասեցի կներեք, սա իմն ա, ինքը թողեց գնաց, ես տենց չհասկացա, հրեշտակ էր մարդ էր, բայց Աստված ամեն ինչ արեց, որ հասկացնի, դու տասնորդը տառանձնացեցիր, ոչ մեկ իրավունք չունի քո գումարին կպնի, հա, սուրբ բաները պետք է քեզանից հեռացնես, որ վաղճացես, այ մարդ, ես ինչ փորձանք եկավ, թե որ դես միամիտ աշկերս փագել էի, չէի նայում, վթար տվեցի այսքան ծախսի տակ ընկա, կամ ես իմ ինչ եղավ, սատանան ինքը ընկած մկան նման փորձում է ոնց կրծի, հա, մեր ունեցվածքը, բայց երբ որ տասնորդ ես տարի, Տերը խփում է իրան, գիտես, մարդիկ կան, ինչքան ասում ես, մի հատ խոսք են վերցնում, ասում են, չէ, դա հին ուխտ էր, դա օրենք էր, չեմ տալու ու վերջ, դա հին ուխտում էր, դա Մովսեսն էր ասում, չնայած Աբրահամը Մովսեսից շատ առաջ Մելիքսեդեկին տասանորդ տվեց, Մովսեսն էր ասում, էլ չեմ տալու, ես այդպեսի մարդկանց գիտեք ինչ եմ ասում, ասում եմ, սիրելիս, եթե դու չես ասում տասանորդ տաս, ես քեզ օֆիցիալ, օֆիցիալ ազատում եմ տասանորդ տալուց, անենց հավես է իրանց, չես պատկերացնի, մարդու ժպիտ, երբ որ ասում ես, օֆիցիալ ազատում եմ քեզ տասանորդ տալուց, ասում եմ, եթե դու նոր կտակարանի քրիստոնյա ես, ես քեզ օֆիցիալ ազատում եմ տասանորդից, բայց պիտի շարժվես նոր կտակարանյան պրինցիպներով, ասում են, իհարկե, իհարկե, համաձայն եմ, ու ես սկսում եմ կարդալ, գիտես ինչտեղ, գիտես ինչ ա գրած նոր կտակարանում, Ղուկաս 3-րդ գլխում, 11-րդ խոսքում, Հիսուսը ասում է, ինչ ով ինչ ունի, եթե երկու հատ ունի, մեկը տուր ուրիշին, ասեմ, եթե դու չես ուզում 10-ը տաս, ուրեմն պետք է 50%-ը տաս,
Համաձայն ես այդ տարբերակին, հոր չկա, ասում եմ, մի դուր տասանորդ, գրածա, ով ինչ ունի, եթե երկու հատ շոր ունես, մեկը դուր հարևանիդ, հա, երկու հատ չգիտեմ, հեծանիվ ունես, մեկը դուր իրան, սա 50% հասկանում ես, սիրելիս, ասում եմ, լավ, ես մեղմ էր, արի կես բացատրեմ ինչ անշանակում նոր ուխտի քրիստոնյա, գործ առաքելոց եմ գնում, գիտես ընդ ինչա գրած, ես ուզում եմ այդ տեղը կարդամ, ասում եմ, չես ուզում 50% տաս, սկզբից տասանորդ էր, դեսեք ուրա հասնում, եթե մարդիկ մտածում են, թե նոր ուխտով կարան Աստծուն խափեն, նոր ուխտը պայման դնելով Աստծուն համոզեն, որ տասանորդ չեն կուզում տանք, գործ առաքելոց գիտես ինչա գրված 4-րդ գլխում, գործ առաքելոց 4:32-33, Եվ հավատացյալների բազմությունը սիրտ է եւ հոգին մեկ էր։ Ոչ ոք չէր ասում իր ստացվածքից մեկի համար, թե իրանն է։ Այլ նրանց համար ամեն բաները հասարակած էին։ Եվ առաքյաները մեծ զորությունով վկայություն էին տալի, թե Հիսուսը հարություն համար եւ մեծ շնորհ կար նրանց ամենի վրա, որովհետեւ նրանց մեջ ոչ մեկը կարոտություն չուներ։ Որովհետեւ նրանք, որ ագարակի կամ տների տեր էին, ծախում էին, ծախածի գինը բերում էին, առաքյաների ոտերի մոտ էին դնում եւ ամեն մեկին տրվում էր, ինչ որ պետք էր ունենում։ Գիտես, ես այն նոր կտակարանի քրիստոնյան։ Եթե նոր հին ուխտ էր տասանորդ տալը, նոր ուխտում գրածա, ով ինչ ուներ, չուներ, ծախում բերում էր, դնում էր առաքյալների ոտերի մոտ։ Պատկերացնում եք, ես բարձանամ այսօր ասեմ, ժողովուրդ, մյուս շաբաթ բոլորը ձեր ունեցված կծախեք, բերեք դրեք ստեղ, հետո տենանք ով ինչ կարիք ունի, բաժանենք։ Մարդ չի մնա եկեղեցում։ Մարդ չի, հավատա ինձ, ոչ մեկ չի մնա։ Կասեն, ես հովիվ ուզում եմ թալանի մեզ։ Այդպես է գրած այնտեղ։ Բայց մարդիկ այնքան են հետ սովորել, որ տասանորդ էլ չեն ուզում տան։ Այստեղ գրածը 100%, ինչ ունեին, չունեին, ծախում բերում էին։ Ուզում ես ավելի առաջ գնանք, թե այնտեղ Հիսուսն ասում էր 50%-ը տվեք, այստեղ 100%-ն ասում, 100%-ը տալիս էին, ով ինչ ուներ, չուներ, ծախում բերում էր, դնում էր առաքյաների մոտ, որովհետև ոչ մեկ իր ունեցվածքի մասին էլ չէր մտածում, ամեն ինչ հասարակած էր, բոլորինն էր։ 100%-ից 1% էլ է լինում, լինում ա, սիրելիս, լինում ա, ուզում եմ կարդամ այդ տեղը, 100%-ից 1% էլ լինում, չնայած, որ եթե գաղբանով նայենք, հա մտածելով սենց նայենք, 100%-ը դա մաքսիմումն է։ Հեսա տեսեք, 50-ը դուրներ չեկավ, 100-ը դուրներ չեկավ, ավելի եմ հեռու գնում։ Մարկոս 10-րդ գլուխ, 17 խոսք։ Եվ այնտեղից ճանապարհ գնալիս մեկը վազելով եկավ, ծունը դրեց նրան, հարցնում էր ու ասում. «Բարի վարդապետ, ինչ գործեմ, որ հավիտենական կյանքը ժառանգեմ»։ Հիսուսն էլ ասեց նրան. «Ինչի՞ ես ինձ բարի ասում։ Ոչ ով բարի չկա, բայց միայն մեկը Աստված»։ Պատվիրանները գիտես, մի շնացի, մի սպանի, մի գողացի, մի սուտ վկայի, մի զրկի քո օրը եւ մորը պատվի։ Նա էլ պատասխանեց նրան. «Վարդապետ, այդ ամենը իմ երեխայությունից պահել եմ»։ Հիսուսը նրան ասեց, մտիկ տվեց նրան սիրեց և ասեց նրան, մի բան պակասա քեզ, գնա, ինչ ունես չունես, ծախի աղքատներին տու, և գանց կունենաս երկնքում, և խաչն առած եկի հետևից, և գրված այդ մարդը շատ փող ուներ, չդիմացավ այդ հարվածին գնաց։ Գիտեք ինչն է հետաքրքիր, այստեղ 100% չի ուզում Հիսուսը, 110% է ուզում, դուք ասես ոնց, գրածա, երբ որ հարցրես, նրան ասես, պատվիրանները պահում ես, այդ տղան գիտեք ինչ ասեց, ասեց, վարդապետ, ես պատվիրանները մանկուցս պահում եմ, գիտես ինչ նշանակում մանկուցս պատվիրանները եմ պահում, նշանակում է մանկուցս տասանորդ եմ տալիս, հա, մանկուցս ես տասանորդ եմ տալիս, այսինքն ինչ ունեմ չունեմ, արդեն տասանորդը տված է, 10%-ը առանձնացրել եմ Աստծո համար մանկուցս, 90%-ը իմն է, իմ սեփականն է, ես իմ ամբողջ ստացվածքը իմ սեփականն է, այսինքն իմ այդ 90%-ը 100%-անոց իմն է, ճիշտ է, արդեն 10%-ը հանած է, ես իմ 100%-ն է, Հիսուս ասեց այդ 100%-ն էլ ծախի սաղ, սաղ ծերից էր, մի բան չթողես, 10% հերիք չէ տվել էր, իրա 90-ը սարքել էր 100% իր համար, Հիսուս ասեց այն քո թազա 100-ը ծախի, 110%-ը դեմ ուզում, 110%-ը տուր ինձ, խաչը վերցրու արի իմ հետևից, էլ տասանորդ չեմ տալու, դու պատկերացնում եք ինչքան էժանացավ հիմա տասանորդի չափը, հա, չէ, եթե համեմատում ես նոր ուխտի հետ, ինչքան էժանացավ տասանորդի, ինչքան քիչ եղավ, 50%, 100%, 110%, էլ տասանորդ չեմ տալու, դա հին ուխտում էր, ընդհանրապես, եթե ուզում ես իմանաս հին ուխտում էր, երաները տասանորդ չէին տալի, եթե ամբողջ իրանց տրված տասանորդները գումարես, 23.3% տալիս էին իրանք, իրանց օգուտներից, հա, 23.3% էին տալի,
Էլ 10-րդ չեմ տալու։ Սա հինուխտա։ Կարդաս Ելիս ուշադիր Եբրայեցիս 7-րդ գլուխը։ Այնտեղ շատ նորություններ կան մեր համար։ Եբրայեցիս 7-րդ գլուխ։ Մեծ օշնություն կա սիրելիս 10-րդ տալու մեջ։ Մեծ օշնություն կա։ Մեծ դռներ է բացվում քո կյանքում 10-րդ տալուց։ Ես հիշում եմ, մի քին կար բացատրեցին իրան, որ 10-րդ պիտի տա։ Ինքը չէր իմանում, որ պիտի տա։ Ոչ թե չէր ուզում տար, չէր իմանում։ Ես էլ որ նոր էի ապաշխարի, երկար ժամանակ չեմ իմացել, որ 10-րդ պիտի տամ։ Զոհաբերում էին։ Ոչ մեկին չէր ասել։ Ու այդ կնոջը բացատրել էին, որ պիտի 10-րդ տաս։ Ինքը տվել էր։ Ու ասել էին Մաղաքիայի թղթով, որ Աստված ասում է հələ փորձի ինձ։ Մի հատ փորձի ինձ, թե արդյոք չեմ բացի երկինքի պատուհանները։ Գիտեք 10-րդ էր տվել մի քանի օր հետո ինչ էր եղել։ Մի քանի օր հետո Եվրոպայի զանգումա իր հարևանը, որ 15 տարի առաջ գնացել է Եվրոպա, հետը կապ չունի, 15 տարի առաջ գնացել է Եվրոպա, այն ժամանակ հələ եվրո չէր, մարկ էր, զանգումա իր հարևանը, ասմա, քեզ 1000 մարկ փող եմ ուղարկում, զարմացած, սկիչեր էլ զանգում հարցներ ոնց ես, չգիտեմ ինչի որոշել է մարդը 1000 մարկ իրան փող ուղարկի, չէ աստվածաշունչ չի ասում, կբացեմ երկնքի պատուհանները, ու չի ասում կբացեմ, որ նայես տենաս ընդեղ ինչ սիրուն է երկինքը, ասում այնքան կլցնեմ, որ բրետ էլ տեղ չլինի, չկարանաս պա, այն որ ասես լավելի Տեր Աստված կլինի, մի քիչ էլ հարևանի վրա անձրև գա, էլ չեմ դիմանում, լրիվ ջուր եմ դառը օշնություններից, մի քիչ էլ հարևանին տուր, հա, կբացեմ այնքան, կլցնեմ, որ տեղ չլինի, նենց որ բոլոր ազգերը քեզ կերանեն, բոլորը կտենան կասեն «Էռնեք քեզ»։ Եվ այստեղ մահկանացու մարդիկ են առնում 10-րդ, բայց այնտեղ նա, որ վկայվեց, թե կենթանի է։ Եվ կարելի է ասել, թե Աբրահամի պատճառով Ղևին էլ որ 10-րդ թե առնում 10-րդ տվեց, որովհետև որ նա տակավին հոր երանքում էր, երբ որ Մելքիսեդեկը նրան դիմավորեց։ Աստվածաշունչն ասում է, որ այստեղ մարդիկ են առնում, այնտեղ Հիսուսն է առնում։ Եվ գիտեք ինչ ասում, ասում է, երբ որ Մելքիսեդեկը իրան դիմավորեց, Աբրահամը իրան 10-րդ տվեց։ 10-րդ ընդհանրապես տալիս էին Աբրահամի թորան երեխայի այդ ցեղին, հա, ղեֆտացիների ցեղին։ Ղեֆտացիների ցեղն էր օրենքի մեջ 10-րդ վերջնողը, որովհետև իրանք էին քահանաները։ Ահարոնը իր եղբայրները, իրանք քահանաներն էին։ Ու ամբողջ 10-րդը իրանց էր գնում, բայց գիտեք ինչ ասում Աստվածաշունչ, ասում է այն մարդիկ, ում որ պետք է իրանց 10-րդ տային, իրանց պապու Աբրահամի միջոցով, որտեղ Աբրահամը 10-րդ տվեց Մելքիսեդեկին, իրանք էլ 10-րդ տվեցին։ Գիտես ինչի, որովհետև մի հատ գաղտնիք կա Հիսուսի ու Մելքիսեդեկի ծառայության մեջ սիրելիս։ Մի հատ մեծ գաղտնիք կա, որը որ սենց շղաշով, սենց թեթև, սենց քողով գրված է Եբրայեցի 7-րդ գլխում։ Սենց ամբողջ գլխի մեջ սենց այդ բանը շոխքը գնում է, այդ։ Գիտեք ինչա գրած այդտեղ, տեսեք։ Եբրայեցիս 7-րդ գլուխ 15-ից 17 խոսքերը։ Եվ սա առավել եւս հայտնի է, երբ Մելքիսեդեկի նմանության պես ուրիշ քահանա է վերկենում, որ ոչ թե մարմնավոր պատվերի օրենքի պես եղավ, այլ անվախճան կյանքի զորության պես, ուրեմն վկայում է, թե դու քահանա ես հավիտյան Մելքիսեդեկի կարգի պես։ Գիտես ինչն է տարբերությունը Մելքիսեդեկի 10-րդի և Խեվտացիների 10-րդի մեջ։ Խեվտացիների 10-րդը մարմնական օրենքի դիրքից էր, Մելքիսեդեկին է հավիտենության դիրքից է սիրելիս։ Սա մենք լավ պիտի հասկանանք, հավիտենության դիրքից մենք Մելքիսեդեկին ենք 10-րդ տալի։ Աստվածաշունչն ասում է Հիսուսի մասին՝ «Դու քահանա ես հավիտյան Մելքիսեդեկի կարգի պես»։ Չգիտեմ, մի քիչ ուսմունքային եմ կարողը բաներ ասում քեզ, հա։ Մելքիսեդեկի կարգի պես դա նշանակում է, որ օրենքի հետ կապ չունի։ Քո քահանայությունը օրենքի հետ կապված չի, որ Մովսեսին դրվեց։ Քո քահանայությունը մարմնական քահանայություն չի, քո քահանայությունը հավիտենական քահանայություն է, երկնքից, որովհետև քո կարգը ուրիշ կարգ է, Մելքիսեդեկի կարգի պես է, հավիտյան քահանայություն է։ Գիտես ինչ է նշանակում քահանա։ Քահանա նշանակում է մեկը, ով ինչ էր անում, ժողովրդին համար աղոթում էր,
բարեխոսում էր, ժողովրդի համար զոհ էր մատուցում, Աստծուն ժողովրդից զոհ էր վերցնում և ժողովրդից տասանորդ էր վերցնում, սիրելիս։ Այս քահանայի պարտականություններն էր, և էլի սրանց նման ուրիշ բան էր։ Ինչ կարծիք ես, ինչ որ բան փոխվում, այ եթե Հիսուսն է քահանան, բան չի փոխվում։ Հիսուսն է քահանան, Հիսուսն էլ քո ու իմ համար բարեխոսում է, Հիսուսն էլ քո ու իմ համար զոհ է արել, բա ինչի մենք Հիսուսին տասանորդ ու զոհ չտանք, եթե քահանայ է, ինչ է փոխվել, սիրելիս, ինչն է փոխվել, եթե ամեն քահանայի համար դրված կա դրած, Հիսուսի համար էլ չի ասում, դու ունես նոր տիպի քահանա ես, ասում է, դու քահանա ես Հավիտյան Մելքիսեդեկի կարգի պես, ում Աբրահամը տասանորդ տվեց, սիրելիս, արի հարգենք Հիսուսի քահանայությունը, արի հարգենք իր քահանայությունը, սիրելիս, եթե ուրիշ քահանաներին հասնում էր տասանորդ տալ, զոհաբերել, առավել եւս Հիսուսին, սիրելիս, դրա համար երբեք մի թող Սատանան գա այն ստով ու ասի, լավ է, այդ հին ուղտեր, այդ օրենքեր, ինչ տասանորդ, ինչ բան, շնորհքի տակ ես, ապրի քո համար շնորհքով, էլի եմ ասում, տասանորդ տակ չտալը շնորհք չի, անշնորհքություն է, տիրոջ առաջ անշնորհքություն է, եթե Հիսուսը քո համար քահանա է, իմ համար քահանա է, մենք պիտի պատվենք քահանային, հա, մենք պիտի պատվենք ամբողջ մեր բարքով, ոչ թե քահանա ես, Հիսուս մի հատ բարեխոսի հորը ինձ կանֆետ տա, բայց հանգարճ տասանորդ չտամ, էլի զոհաբերություն են հավաքում, ցիլիս կապ չունի, գիտես, ինչ եկեղեցի ուզում ես մտնես, ինձանից քեզ խորհուրդ, եթե մտնում ես եկեղեցի զոհաբերություն են հավաքում, զոհաբերի, մի նայ ոչ, եթե քո առաջ քո զոհաբերած գումարը կճղեն ու կասեն, այսօր մեր մոտ այսպիսի ծառայություն է, բոլոր գումարները վառում ենք, մեզ գումար պետք չէ, ուղղակի տենային, ուզում ենք տեսնենք ով ինչքան գումար կտա, եթե քո առաջքի առաջ ճղեն այդ գումարը, կպատրեն, կգցեն, կամ կվառեն, հաջորդ չապատ, եթե կգնաս այդ եկեղեցի, զոհաբերություն կհավաքեն, էլի զոհաբերի, գիտես ինչի, որովհետև դու երբեք ոչ մեկին զոհաբերություն չես տալի, ոչ մարդու, ոչ եկեղեցու, դու Աստծուն ես տալի, ձեր այդ պրոցեսի մեջ, մեջտեղը Հիսուսն է կանգնած, դու տալիս ես Հիսուսին, Հիսուսը փոխանցում է եկեղեցուն, եկեղեցին է պատասխան տալու, հա, հաշվետվություն տալու Հիսուսին, ինչ է անում այդ գումարը, եկեղեցին է պատասխան տալու, քո գործը չի, Սուրբ բաները ասմատենից ես հանեցի, Սուրբ բաները հանեցի, ես ազատ եմ, ես քահանային պատվել եմ, հա, իմ, ես իմ բաժինը արել եմ, Աստված էլ ասում է, ես էլ իմ բաժինը կանեմ, Մաղաքյային ասում է, երկինքը կբացեմ, կլսնեմ ինքան, որ օրհնության համար տեղ չլինի, Ծննդոց 28-րդ գլխում գիտեք ինչ ագրված, Հակոբը ունիկալ մարդ էր, ասեմ Հակոբը, եկեղեցին կարա ունիկալ չլինի, բայց Հակոբը ունիկալ մարդ էր, գիտեք ինչ տեղի ունեցավ, աղբորից փախնում է, ոչ մի բան չունի, ոչ մի բան չունի, պատկերացրու, աղբորից փախնում է, մահը այն, որ ասում է, ետևից, որովհետև մտածում աղբերը հասավ սպանելու է իրան, հետո պարկես քնեց, մի հատ տեսիլք է տեսնում, որ սանդուղ կա դրած, այդ սանդուղքով հրեշտակները բարձանում ու իջնում են, սանդուղքի վերևում էլ Հայր Աստվածն է, ու Աստված ասում է, լսի, եթե իմ ուզածով գնաս, ես քեզ կորժնեմ, մեծ ազգ եմ սարքելու քեզ, քեզանով բոլոր ազգերը օրհնվելու են, ու գիտեք ինչ է տեղ ունենում, Հակոբը արթնանում է, հասկանում է, որ ամեն ինչ շատ լուրջ է, հասկանում է, որ էլ տունտունի խաղալ չկա, հասկանում է, որ ըհը, ստեղ ինչ-որ բան պիտի փոխվի, այն ինչ-որ պապաս պատմում էր, ինչ-որ պապիս պատմում էր, այն ինչ-որ Աբրահամը ասում էր, գիտես, Իսահակ ջան, ես Մելքիսեդեկին տասանորդ էի տալի, Իսահակը Հակոբին ասում էր, գիտես, Աբրահամը տասանորդ էր տալի, միգուցե Իսահակն ասում էր, ես էլ եմ տասանորդ տալիս, Հակոբը սաղ վերահիշում է, ու գիտես ինչ ասում Աստծուն, տեսեք ինչ ասում Հակոբը, Ծննդոց 28-րդ գլուխ, քսան խոսքից, և Հակոբը ուղ տարեց և ասեց, եթե Աստված ինձ հետ լինի, ինձ պահի այս ճանապարհում, որ ես գնում եմ, ինձ ուտելու հաց և հագնելու հանդերժ տա, և ես խաղաղությամբ հետ դառնամ իմ հոր տունը,
Տերը ինձ համար Աստված լինի, եւ այս քարը, որ ես այստեղ կանգնացրեցի, Աստծո տուն լինի, եւ ամենից, որ դու ինձ տաս, ես քեզ տասնորդ տամ։ Գիտեք ինչ ասում Հակոբը։ Ասում է Տեր Աստված. Եթե այն ինչ որ դու խոստացար իրական է, ուրեմն դու ես իրական։ Եթե դու իրական ես ու ինձ օրհնելու ես, բայց ո՞նց եմ ինչև հիմա գողություն արել։ Ո՞նց տասնորդը չեմ տվել։ Ասում է ամեն ինչից ես քեզ տասնորդ կտամ։ Գիտես ամեն ինչից ինչի նկատ ունի։ Ասում է ամեն ինչից, որ դու ինձ կտաս։ Մի բան հասկանում, որ Դավիթն ասում էր, իմ բոլոր աղբյուրները քեզանից են։ Ասում է ամեն ինչից, որ դու ինձ տաս, ես քեզ տասնորդ կտամ։ Ես հարց եմ ուզում քեզ տամ, սիրելիս։ Հակոբը այն ժամանակ ոչ ղեվտացիները կային։ Ղեվտացիները իր թորներն են, հա, հետո պիտի ծնվեն, հետո պիտի իրանց տասնորդ տան բոլորը։ Բա ում էր տալու այդ տասնորդը Հակոբը։ Ում էր տալու Հակոբը տասնորդը։ Հա, ում տանի տա։ Հլը օրենքը չկա, հլը հրի ազգը չկա։ Հակոբով Իսրայել կոչվեց այդ ազգը, իրանից հետո դարավ ազգ։ Ինքը մի հատ մարդ է։ Ասում է իմ ամբողջ ունեսվածքից քեզ տասնորդ տամ։ Ում էր տալու տասնորդը, սիրելիս։ Ինչ հավաքելու էր դոլար սարքեր կամ ոսկի սարքեր, ասեր կփոխանցեք թորից թորին, թորի, հա, Աարոնին կփոխանցեք։ Ում էր տալու տասնորդ։ Ասում է եթե ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ ոնց որ դու ես ասում, Տեր Աստված, ես էլ քեզ տասնորդ եմ տալու։ Ուրեմն ես մի անգամից հասկանում եմ, որ մի բան սխալ է արել մինչև հիմա։ Տասնորդը չի տվել։ Ասում է ես քեզ ամեն ինչից տասնորդ եմ տալու։ Ում էր տալու տասնորդը, սիրելիս։ Ասեմ ու մեր տալու, Մելքիսեդեկին։ Դուք ասես Մելքիսեդեկը մեռել էր արդեն։ Արի իր հետ կարդանք, մեռել էր, թե չէր մեռել։ Հիշում ես, հա, որ գլուխներ, Եբրայեցիս 7-րդ գլուխ։ Որովհետև այս Մելքիսեդեկը Սաղեմի թագավոր էր, բարձրյալ Աստծո քահանա, որ դիմավորեց Աբրահամին, երբ որ նա թագավորների կոտորելուց հետ էր դառնում, եւ օրհնեց նրան, որին Աբրահամը ամեն բաներից տասնորդ էլ տվեց, նա առաջ թարգմանվում է արդարության թագավոր, հետո Սաղեմի թագավոր, որը խաղաղության թագավոր։ Հիմա ուշադիր լսի։ Անհայր, անմայր, առանց ազգատոհմի, որ ոչ օրերի սկիզբ ունի, ոչ կյանքի վերջ, այլ Աստծո որդու նման եղած, կենում մնում է քահանա մշտնջենական։ Գիտես ինչ ա գրած։ Գրած ա Մելքիսեդեկը ոչ սկիզբ ունի, ոչ վերջ, Աստծո որդու նման ա, հավիտենական մնում ա քահանա, եւ Աբրահամ այդ հավիտենական քահանային տասնորդ տվեց։ Գիտես, տասնորդը հավիտենական դրված ա, սիրելիս։ Հակոբն էլ ասեց, ես էլ տասնորդ կտամ։ Հիսուսին համեմատում ա, ասում ա, դու քահանա ես Մելքիսեդեկի կարգի պես, դու քահանա չես Ահարոնի կարգի պես, որ օրենքի տակ կլնես, որ մարդիկ էլ ասեն տասնորդ օրենք ա, էլ տասնորդ չեմ տալու, դու քահանա ես Մելքիսեդեկի կարգի պես, հավիտեն քահանայություն ա։ Արի պատվենք մեր քահանային, հա, քահանան դրված ա, որ իրա գործը անի, որ քո համար բարեխոսի, քո համար գնահ խաչվի, քեզանից տասնորդ ու զոհաբերություն վերցնի, սիրելիս։ Դու քահանա ես հավիտյան Մելքիսեդեկի կարգի պես։ Հակոբը երբ որ հասկացավ, որ ես ամեն ինչը ռեալ է, ասեց, Տեր Աստված կներես, այսօրվանից խոսք եմ տալիս, որ օրհնես, ձերս օրհնված բանը լինի, տալու բանը լինի, ամեն ինչից, ինչ դու տվեցիր ինձ, ես տասնորդ եմ տալու։ Մելքիսեդեկի մասին լսել եմ, կտանեմ տասնորդես կհասցնեմ, ես տասնորդ եմ տալու։ Սիրելիս, տասնորդը շատ կարևոր է մեր կյանքում։ Ես էլի եմ ասում, իմ համար մի քիչ խորթա, որպես եկեղեցու հովիվ քեզ համոզեմ տասնորդ տալը, հա, մի քիչ այնպես չի նայվում, եթե ուրիշ եկեղեցում լինի, ես մի քիչ ուրիշ ձև կարայի ասեի, բայց հավատա ինձ, դրա մեջ մեծ օրհնություն կա, ու հակառակը ասեմ քեզ, չտալը, գիտես ինչ ա նշանակում տասնորդ չտաս,
10-նորդ չտալ նշանակում է մի անգամից խախտում ես երկու հատ պատվիրան, 10 պատվիրաններից, 8-ն ու 10-ը, 8-րդ ու 10-րդ պատվիրանը, գիտես ինչ ա գրած, 8-ի մեջ գրած է մի գողանա, 10-րդ պատվիրանը ասում է մի ցանկացի ուրիշի ունես վասկը, 10-րդ իմ ու քոնը չի, 10-րդը Աստծուննա, որ չենք տալի, արդեն ցանկանում ենք, եթե ծախսում ենք, ուրեմն գողացել ենք, եթե ծախսում ենք, ուրեմն գողացել ենք, ու 10-րդ այդ քցի դույլի մեջ, մի բեր տուր ինչ-որ մեկին եկեղեցում, ասա փոխանցեք կամ ինչ արեք, քցիթով ոչ մեկ չտեսնի, դու ես ու քո Աստված սիրելիս, ոչ մեկ, ոչ մեկի վրա հաշիվ չի պահում, 10-րդ տվեցիր, չտվեցիր, զոհաբերություն արեցիր, չարեցիր, դրա համար մեր մոտ դույլերը գնում են, որ ոչ մեկ չտեսնի դու ինչ ես անում, որովհետև մենակ դու ես ու մենակ քո Աստված, դու ինքդ քո Աստծո հետ հարաբերությունները, ոչ մեկ իրավունք չունի իրաքիթը մտցնել ձեր հարաբերությունների մեջ, հա, իմ ու քո Աստծո հետ հարաբերությունների մեջ ոչ մեկ իրավունք չունի քիթը մտցնի։ Ամեն։ Ես մի պատմություն կպատմեմ, մի օրինակ կբերեմ ուղղակի, ու հետո զոհաբերություն ենք հավաքելու։ Այն մարդկանց համար, որ ասում են, էլ 10-նոր չեմ տալու։ Գիտեք Դավիթը, Դավիթը, երբ որ տաճարը կառուցում էին, 10 միլիարդ մոտավորապես հիմա հաշվում են, հա, 10 միլիարդ դոլարին մոտ ինչ-որ գումար զոհաբերես տաճարին, 10 միլիարդ դոլար, հա, հիմիկվա ստանդարտներով, բայց գիտեք ինչ ասում, երբ որ զոհաբերում է Աստծուն, ասում է Տեր Աստված, քո ձեռից վերցածը տվեցի քեզ, քո ձեռքից վերցածը հետ տվեցի քեզ, նենց չի, որ ես ընքան խելոք էի, որ ես քան գումար ունեի, ասում է դու ես արել, ամեն բարի տուրք երկնքից հայշնում, լույսի հորից, հա, Աստվածաշունչն ասում է, ինձ կյանքի աղբյուրը թողած, ուրիշ աղբյուրներ մի փորեք, ես եմ ճանապարհը ձեր օրհնվելու, մենակ պահեք այն մինիմալը, որ ձեզ ասել եմ, մի օրինակ եմ ուզում բերեմ քեզ, ոնց կնայես ինձ, իմ վրա բերեմ, ոնց կնայես ինձ, եթե Մոսկվայի այրոպորտում ինձ մոտենա մեկը, 1000 դոլար ինձ գումար տա, ու ասի լսի, եղբայր, ես 1000 դոլարը քեզ եմ տալիս, գիտեմ Երևան ես թռնում, մի բան եմ ուզում խնդրեմ, Երևանի օդանավակայանում որդիս քեզ կդիմավորի, խնդրում եմ, ես 1000 դոլարից 900-ը վերցրու քեզ կծախսես, բայց 100-ը կտաս որդուս, 100-ը կտաս որդուս, ու ես Երևանի օդանավակայանում իջնեմ, ու ասեմ, մեկա իրա որդին ինձ չի ճանաչում, այն 100-ը խեմ տալի, ու փախնեմ գնամ, ոնց կնայես ինձ, ոնց կնայես սիրելիս ինձ, եթե դես բանանեմ, չես ասի, չես ամանչում, ախր 1000-ից 900-ը քեզ տվեց, այն 100-ը եղած, ի՞նչ էր, որ իրա տղուն չտվեցիր, փախար գնացիր, եթե որ 10-նոր չենք տալի, մենք հենց այդ ենք անում, այ հենց այդ ենք անում, Տերը մեզ տալիս է այդ 1000-ը, որ են տակի 100-ը, են 100-ը, տանք իրավորդում, այդ չեմ դիմանա, հազիվա հերիքում այդ 1000-ը, լսի եթե 1000-ով ապրում ես, 900-ով էլ կապրես սիրելիս, հավատա ինձ, Աստված էլ կտենա կոշնի մյուս աշապատ 2000 կստանաս, առավել եւս, գիտես, պիտի մոտենաս օդանավակայանում, որդուն, ու ասես, Հիսուս, ես 100-ը քեզ են փոխանցել Մոսկվայից, գիտես ինչ ասում այդ ժամանակ Հիսուսը, այդ 100-ը վերցնում է ասում ապրես, որ իմ փողը ձեր չտվեցիր, լավ, ես իմ պապան էր տվել, բա քո սրտից ինչ կտաս, ես հասկացանք, ես իմ ներ տվեցիր ինձ, բան չփոխվեց, գլուխ գովալու չի, պրոստը չգողացար, բա քեզնից ինչ կտաս, ադե 10-րդը տվեցի հերիք է, էլի, լավ, 10-րդը Աստծուն էր տվեցինք, բա մեր սրտից ինչ ենք տալիս, գիտեք, այնքան պարզ է քրիստոնեությունը, քրիստոնեության մեջ մի հատ մեծ բառ է գրած, զոհ, ուրիշ բառ չկա, հիշում եք ինչ ասեց երիտասարդին Հիսուսը, ինչ ունես չունես ծախի, դրանով չես պրծնելու, բաժանի աղքատներին դրանով է չես պրծնելու, խաչդ վերցրու արի իմ հետևից, զոհ է քրիստոնեությունը սիրելիս, ես ուզում եմ մի կարևոր քայլ անենք, ուզում եմ ներողություն խնդրենք Աստծուց, ներողություն խնդրենք, գիտես ինչի համար,
որ օթանավակայանում գլուխներս կա խանցել ենք, հա, որ ասել ենք մեկ այնց չճանաչում իրա տղեն, հա ինչ է իմանում, որ այդ գումարը իմ մոտ է, նրա համար, որ չիմանալով կամ թե կուզ իմանալով տասնորդ չենք տվել, կամ մի բանից նեղացել ենք տասնորդ չենք տվել, էլ տասնորդ չեմ տալու, ինձ նեղացրեցին, ուղղակի ներողություն խնդրենք Աստծո, ասենք Տեր Աստված կներես, ու փորձենք, ես չեմ ուզում դու որոշում կայացնես իմ առաջ, հիմա, հետո կանգնես քո խոսքից բռնված, ստիպված մի բան անես. Ես կուզեմ դու քո սրտում ուզենաս տասնորդ տաս, առանց մեկի ստիպելու, չեմ ուզի ասես հիմա արի ասա ես որոշում եմ տասնորդ տամ, չէ սիրելիս, ինքդ ես որոշողը, բայց օթանավակայանում գլուխդ մի կախի անցիա, որդին սպասում ա, որդին սպասում ա ինձ ու քեզ, որովհետև գիտես այն ժամանակ, որ մոտենում ես, այդ հարուրը տալիս ես իրան, ասում ա, բայց ինձ ինչ կտաս քեզանից, ոչ թե հորս ասածը, հանում ես մի հատ էլ ես հարուր տալիս, այդ ժամանակ գիտես ինչ ասում Հիսուսը, ասում ա, քանի օրում ես Երևան եկել, 5, դե հետ գնալուց ես օթանավակայանում քեզ սպասելու եմ, 10,000 ունեմ քեզ, տամ ծախսես, 10,000 ունեմ, հետ գնալուց կտամ, գնա Մոսկվայում ծախսի, ամեն, փառք Տիրոջը, Աստված իրական ա սիրելիս, արի աղոթենք, արի ուղղակի Տիրոջ առաջ ներողություն խնդրենք, ամեն մեր ոչ հատվատարիմ գտնվածի մեջ, հա, հալելույա երկնային հայր, Տեր Աստված մենք ներողություն ենք խնդրում քեզանից Տեր, որ ոչ միշտ ենք հավատարիմ եղել տասանորդների ու ընծաների մեջ Տեր, մենք խնդրում ենք, որ ներես մեզ Տեր, ու օգնես միշտ լինենք հավատարիմ Տեր, օգնես, որ մեր ամեն մեկիս համար անձնական դառնա այդ հայտնությունը, որ ինչքան կարևոր է մեր համար ճիշտ վարվել ֆինանսների հետ, ինչքան կարևոր է տասնորդ ու զոհաբերության մեջ հավատարիմ ելնելը Տեր, ների մեզ Տեր արքա, փոխի մեզ, նորովի Տեր արքա, կանգնացրու քո փառքի մեջ, Հիսուս Քրիստոսի անունով, մենք հիմա հավատքի քայլ ենք անելու Տեր, զոհաբերելու ենք Տեր, ու խնդրելու ենք Տեր, որ օրհնես մեր զոհաբերությունները, ու բացես երկինքը մեր տասանորդների վրա Տեր, որ երկնային հրաշներդ լցվի Տեր արքա, Հիսուսի զորավոր անունով Տեր, մենք քո ձեռքն ենք հանձնում մեր կյանքերը, մեր ժամանակը և ինչու չէ մեր գումարները Տեր, հանուն հոր և որդու և սուրբ հոգու, ամեն։